А ես կօկտվեմ իմ հարցի վարողի իրավունքից հարցնելու։ Պարոն վարչապետ, հետևյալ հարցն եմ ուզում տամ, որ նաև լրագրողներն էին այդ նմանատիպ հարցով դիմումինց։ Այնուամենայնիվ, թուրքերը մեր ճշնամիներն են, թե ոչ։ Շնորհակալ եմ հարցի համար։ Հարգելի գործընկերներ, ես անկեղծ ասած, ես բանավեճը չեմ հասկանում։ Այսինքն՝ մենք ենք, որ պետք է պատասխանենք այդ հարցին։ Այդ պատմությունը, vercel պատերազմը, վերջին իրադարձությունները, դա բերել են դա քննարկման առարկա, այլ չի, որ այո, թուրքերը, այո, ադրբեջանցիները մեծ ճշնամիներն են։ Իրանք էլ մեծ են ճշնամի համար, հարցը ուրիշ տեղա, լավ, այս ճշնամությունը ի՞նչ են կանել ու Ես մարզերում ասում եմ, հետեւյալ բանաձևն եմ ասում, ասում եմ, ինչքան մենք ենք համարում ծշնամի, այնքան մեծ են համարում ծշնամի։ Ինչքան իրանք ավելի շատ են մեզ համարում ծշնամի, այնքան ավելի շատ ենք մենք համարում ծշնամի։ Հարցը այն է, մենք ինչ պետք է անենք այս իրավիճակում։ Էն որ մենք փոխադարձաբար ծշնամի ենք եւ իրար ծշնամի ենք համարում։ Այդ ընթացք ես մեծակայությամբ մեջ հարցեր են քննարկվում, որ չտա այննա կա թվում հարց ուրիշ տեղ ա մենք ինչ ենք անելու այդ ճշնամության հետ մենք ինչ կանենք էսկալացնելու այդ ճշնամությունը մենք ինչ գործելակերպ ենք ворթեգրելու մենք իրանք ենք ճշնամի համար ու մրանց մենք հիմա էս կոնտեքստում եկենք պատասխանենք հարցին սա ինչան շնակում իրանք եւ մենք քնքիր ենք դնում որ իրանք մեզ ոչնչացնեն մենք իրանք սա ի՞նչ է Ես կարծում եմ, որ ոչ, մենք այսպիսի խնդիր պետքա չ ձևակերպենք։ Ոչ։ Չպետքա ձևակերպենք նման խնդիր։ Բայց իրենք էլ պետքա չ ձևակերպեն նման խնդիր։ Այստեղ չեն դներեք մենք չենք կարող միակողմանիորեն որոշել, որ իրանք ճշտամիտ չեն։ Բայց կներեք, իրանք էլ չեն կարող միակողմանիորեն որոշել, որ մենք ճշտամիտ չենք։ Կամ կամ մենք չենք Նույնիսկ փոխադարձաբար մենք չենք կարող որոշել, որ մենք ճշնամիտ չենք, որ եթե պատմականորեն մենք ճշնամիտ ենք, հարցը այն է, մենք ինչ ենք անում հետո։ Ինչպե՞ս ենք կառավարում այդ ճշնամտությունը։ Կառավարում ենք այդ ճշնամտությունը։ Որոշակի շրջանակի մեջ ենք դնում այդ ճշնամտությունը, թե թողում ենք այդ ճշնամտությունը դառնան կառավարելի։ Եվ այստեղ սրանից շատ տրիվիալ եւ կոնկրետ հարցեր են բխում։ Այսինքն մեր տարածաշրջանը հավերժ պատերազմների տարածաշրջան է։ Այս հարցին մենք պետք է պատասխանենք։ Էսօր պետություններ կան, որ իրար հետ չշնամիեն, բայց իրար հետ տասնյակ միլիարդ դոլարների առևտրային շրջանառություն ունեն։ Տասնյակ միլիարդ։ Էդ ինչիա դվում որ կներեք էլի։ Նույնիսկ Եվրոպայի կենտրոնում կան շրջանակներ, որ շրջանակներ, որ իրանք Բարևան երկրին համարում են ծշնամի։ Նույնիսկ նույնիսկ կントրուցիոններում այդ ուժերը ծայներ են հավաքում։ Այսօր այո երկրներ կան, որ ծշնամի են համարում։ Իրար նկատмам երկրներ կան, որոնք ընդཐུպ տարածքային պահանջներ ունեն, բայց բայց արեֆտուրեն անում, զբոշաշրջիկներ են գնում գαλλից, պաշտոնական մակարդակում այցեր են լինում, դիվանագիտական հարաբերություններ ունեն։ Այդն է բոլոր գիտնեն, որ իրար ճշնամի են։ Այդ հասկացությունը իրանց գիտակցության, ինքնության մեջ նստած է։ Բայց հարցը հետա. ի՞նչն ի նշանակում մենք ճշնամի ենք այդ երկրի կամ ուրիշ երկրների բանով օրինակով վերցնենք, առանց Ա երկրի ժողովթամ արումա որ Բ երկրի ժողթը ճշնամիա իրան։ Այդ նշանակումա որ երբոր փողոցում իրար հանդիպում են, ցուրտ թվանք անում են իրար սփանո։ Դամ որ երրորդ երկրում են հանդիպում, ցուրը թվանկա հանում են իրար սپانով, չէ՞։ Քննարկման թեմանն են չի։ Մենք ճշնամի ենք, թե ճշնամի չենք։ Քննարկման թեմանն է, մենք ինչ ենք անելու այդ ճշնամանքի հետ։ Այդ ճշնամանքը կառավարվելու՞ է, թե անկառավարելիա լինելու՝ իր հետ բերելով անկառավարելի հետևանքներ։ ես կարծում եմ, որ մենք պետք է այդպես չանենք, մենք պետք է կառավարենք դա շատ զգուշ շատ նրբանկատ շատ շրջահայաց որովհետև դա միակ օգմանի լույսվող հարց չի սա է իմ պատասխանը ժողակալություն պարոն վարչապետ ես նայում եմ արձանագրել որ շատ դրական եմ գնահատում այն փաստը որ հայաստանի ապագայի եւ արցախի ապագայի հետ կապված նույնիսկ այս դահլիճում կա ոգևորություն եւ այդ ապագան կա Եվ եթե ինչ-որ բան ունենք ասելու ավելացրեք, որովհետև սարդզագանկի հնարավորությունը, ասեմ, եթե ոչ ես փոխանցեմ հաջորդ պատգամավորին հարցի հնարավորությունը։ Այո, գիտեք, ես համաձայն եմ ձեզ հետ։ Ես շատ տարինակ եմ համարում, որ արձանագրումը, որ Հաստանի հարաբերությունը ունի ապակա Արցախի հարաբերությունը ունի ապակա, հայ ժողովուրդը ունի ապակա, ארגանאגרומע եւ դրան հոտնկայս ծափերով ארגանացրելը ארժանանում է դատապարտման հիմա էլի վերադառնալով մեջբերումը եթե մեկը ասենք թուրքական գործակալ լինի ու ծափտան նրա վրա որ Հայ ժողովուրդը ապագա ունի եւ ասի դատապարտում են։ Բա եթե եթե որևէ մեկ մեկը հանկարծ թուրքական ցորտակալ լներ, էլի նույնքեր կարծական կեր, չէ՞։ Գասեր ոնց, էդ ինչ չէ, ոնց հայ ժողովուրդը ունի ապագա։ Հայ ժողովուրդը ունի ապագա։ Ոչ մենք ասում ենք, հայ ժողովուրդը ունի ապագա, Արցախում, Հայաստանում, Հայաստան, հայաստան Արցախ ունեն ապագա եւ ծափահարում են սրան։ Եվ դուրս ենք վռնդում բոլոր նրանց, ովքեր կասկածի տակ են դնում այս արցանագրում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ, ես կարծում եմ, այս նախագծի քննարկումը մի քիչ ոչ այն ուղով գնաց, ինչպեսին ես պատկերացնում եմ։ Դรามը գուցե այն համեմատականը, որը որ ես կտանեմ, ասում է թե այդքան էլ համեմատելու բան չի, բայց Երբ դե ես վերցնում եմ որևէ ապրանք, օրինակ՝ ջուրը, այստեղ ջրի վրա, պիտակի վրա որոշ նշաններ են, որոնք հավաստում են այս ջրի voraqakan չափանիշների մասին։ Եվ պետությունը բնականաբար հոգ տանելով իր քաղաքացիների մասին, առողջության մասին, ֆիզիկական առողջության մասին Որով չափանիշներ է սահմանում ըստ որի թույլադրում է կազմակերպություններին հրամցնել իրենց ապրանքը, իրենց սննդամթերքը եւ մարտիկ այս սնունդը կարողանում են գնել խանութից վճարելով դրա դիմաց գումարները իրենց աշխատած։ Եվ ադպիսով, այդ, այդ պիսով ապ, նաեւ ապ, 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 ապահովում է իր հանրության առողջությունը։ Հիմա ի՞նչ են տալիս լրատվամիջոցները։ Ես կարծում եմ, որ լրատվամիջոցը նույնպես որևէ ապրանք է արտադրում, արցունք է արտադրում, որը հрамանում է քաղաքացիներին։ Եվ ես կարծում եմ, որ մեր քաղաքացիների հոգեկան առողջությունը եւ միարթերը քիչ ավելի կարեւոր են, քան նրա ֆիզիկական առողջությունը։